Նորածնային բաժանմունքում սովորականից աշխույժ են նեոնատոլոգները դուրս գրումից առաջ վերջին հետազոտություններն են կատարում, բուժքույրերն օգնում նորածնի մայրիկին։ 127 օր ինտենսիվ թերապիայի բաժանմունքում անցկացնելուց հետո 480 գրամ քաշով ծնված եւ այժմ 2 կիլոգրամ կշռող Սամվելը հագնում է հերոսի իր զգեստը։ Մինչդեռ 4 ամիս առաջ նրա ապրելու հավանականությունը հրաշքի էր նման։ Էրեբունի բժշկական կենտրոնի ծննդատան տնօրեն Անդրանիկ Պողոսյանը 26 շաբաթականում կատարեց կեսարյան հատում ՀՂԻ եւ նորածնի կյանքը փրկելու համար։ Ներարգանդային սնուցման խնդիրներով ծնված փոքրիկի քաշը ծայրահեղ ցածր էր 480 գրամ։ Նա տեղափոխվեց նորածնային ինտենսիվ թերապիայի բաժանմունք եւ անմիջապես միացվեց արհեստական շնչառության սարքին։ 4 ամիս 7 օր նորածնային բաժանմունքի բժիշկները բաժանմունքի ղեկավար պրոֆեսոր Պավել Մազմանյանի գլխավորությամբ պայքարեցին Սամվելի կյանքի համար։ Սա քրտնաջան, անքուն գիշերների բարձր պրոֆեսիոնալիզմ պահանջող աշխատանք էր, քանի որ նորածինը ոչ միայն ապրեց, այլև տուն է գնալու առանց առողջական խնդիրների, որոնք բնորոշ են խիստ անհասությանը։ Աքսենիայի բալիկը շատ լավ առաջադիմություններ ուներ ամբողջ բուժման ընթացքում, գերագրումները մարսում էր, քաշը քիչ-քիչ ավելացրեց։ 480 գրամ ծնված քաշով նորածին դեռ դուրս չեն գրել։ Անշուշտ դա մեր ամբողջ կոլեկտիվի, ամբողջ մանկական բաժանմունքի թիմային աշխատանքի արդյունք է։ Ինչի համար ես ուզում եմ բոլորին շնորհավորեմ հերթական հաղթանակի կապակցությամբ։ Բժիշկների հետ Աքսենիան պայքարում էր հույսով, հավատով, լավատեսությամբ, վստահ էր ծննդատնից մենակ չի գնալու։ Հենց առաջին իսկ օրվանից իմացել եմ, բալիկը ապրելու է, բացարձակ չեմ ուսահատվել, հույսս դրել եմ Աստծո եւ բժիշկների վրա։ Առաջին իսկ օրվանից ասեմ ճիշտ է, դժվար ճանապարհը, բայց ամեն ինչ լավ է լինելու։ Երբեք չեմ կոտրվել։ Միշտ իմացել եմ, որ յան գրկած այսօրը դուրս եմ գնալու։ Ու բոլոր մամաներին եմ ասում, որ երբեք չուսահատվեն, անկախ ամեն ինչից։ Սա նորածնային բաժանմունքի հերթական հաղթանակն է։ Ամիսներ առաջ դուրս էր գրվել 500 գրամ քաշով ծնված Մարիամը, սակայն Սամվելի դեպքում թիմը 1 քայլով առաջ անցավ։ Նման երեխաները պահանջում են ամենաբարձրակարգ տեխնոլոգիաները, բժշկական եւ պայմանները հիվանդանոցային։ Մենք վստահ կարող ենք ասել, որ մեր կենտրոնի պայմաններում, մեր կենտրոններում բոլոր պայմանները ստեղծված են նման աշխատանքի համար։ Սամվելը հեռանում է արդեն հարազատ դարձած միջավայրից։ Բժիշկները լուսանկարվում են եւ հուզված ճանապարհում նրան։